Պետական օրներքի հնչյունների ներքո սոցիալական շարժում նախաձեռնությունը սկսում է իր երկրորդ ընդլայնված համաժողովը։ Օրակարգում սոցիալական հիմնախնդիրներն են. Մասնակիցները տարբեր սոցիալական խմբերից, իսկ բանախոսները տարբեր քաղաքական ուժերից եւ հասարակական կազմակերպություններից են։ Սոցիալական շարժումը ունի քաղաքական օրակարգ, սակայն չեն պատրաստվում հանդուրժել արկա հիմնախնդիրները։ Քաղաքական օրակարգ չունենալով հանդերձ մենք թույլ չենք տալու, որպեսզի անցյալից ժողովրդի գլխին մնան այն պրոբլեմները, ինչպիսիք են սովը, գործազրկությունը, բուժ սպասարկումից զուրկ լինելը, անօթևանությունը, աղքատությունը, հուսալքությունը եւ Հայաստանի Հանրապետությունը վերջի վերջով լքել է։ Ուրիխանյանի խոսքով բոլորը պետք է ստանան իրենց հասանելիքը, իսկ սկզբունքը մեկն է՝ մեկը բոլորի, բոլորը մեկի համար։ Նայրիցին պիտի կանգնի զոհված ընտանիքի ներկայացուցիչների կողքին, զոհվածների ընտանիքների ներկայացուցիչները պիտի կանգնեն անօթևանների կողքին, անօթևանների նախաձեռնությունների ներկայացուցիչները պիտի կանգնեն համազգային համաժողովրդական քաղաքակրթական արժեքների պաշտպանների ներկայացուցիչների կողքին, ովքեր այսօր այստեղ են։ Հավաքին մասնակցում էին նաև Պահեստազորի զինծառայողները, որոնց սոցիալական կարիքների նույնպես անդրադարձ եղավ։ Մասնավորապես բանակի խնդիրներին իր ելույթում անդրադարձավ զինվորի մայր հասարակական կազմակերպության նախագահ Մարգարիտա Խաչատրյանը։ Մեր պահանջը մեկն է՝ սատար կանգնենք մեր ընտանիքներին, մեր ազատամարտիկներին։ Մենք մեր զենքը չենք դրեպատյան, մենք գտնվում ենք պատերազմական ժամանակաշրջանում, մեզ տեսնելով մնացած մայրերին կոչ անելու իրավունք ունենք։ Նախաձեռնության համակիրները իրենց ելույթներում մատնանշեցին այն բոլոր սոցիալական խնդիրները, որոնք լինելու են շարժման առաջնահերթությունները. առողջապահություն, գյուղատնտեսություն, կրթության, գիտության ոլորտում ամենուրեք գիտեք, որ մեր տղաները կան, ամենուրեք կան նաև իրենց խնդիրները եւ պրոբլեմները։ Իսկ ինչու մինչ այսօր չի լուծվել այն սոցիալական պրոբլեմները, որի շուրջ հավաքվել է այս դահլիճը։ Իմ խորը համոզվամբ դա նրա համար է, որ դուք գործել եք միայնակ։ Նախաձեռնողները առաջիկայում նախատեսում են մարզերում տարածքային կառույցներ հիմնել, իսկ բանախոսների պնդմամբ շարժման հաղթանակով պետք է ամրագրվի սահմանադրության այն դրույթը, որ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։